Թուրքիայի նոր ընտիրնախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմնակալությանը Հայաստանը կմասնակցի արտաքին գործերի նախարարի մակարդակով։ Սա արդեն պաշտոնապես հայտարարված է, խոսքը մի երկրի նախագահի մասին է, ով հայ լինելը համարում է վիրավորանք։ Արժանապատվության տեսանկյունից, մեր ազգային ինքնասիրության տեսանկյունից խալեր նման որոշում կայացնելը։ Արտաքին գործոց նախարարի ներկայությունը նշանակում է մեր երկրի ներողամիտ վերաբերմունքը։ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանը դեմ չէ, որ Հայաստանը ներկա գտնվի Էրդողանի երթմնակալությանը, սակայն հիշեցնում է, Թուրքիան կարող է մեր պատվիրակության այցը շահարկել ցեղասպանության 100-ամյակին ընթառաջ։ Այս կամ այն երկիրը, երբ նախաձեռնի ցեղասպանության ճանաչում, նրանք փորձեն ցույց տալ, թե տեսեք, մենք Հայաստանի հետ փորձում ենք հարաբերություններ կարգավորել, իսկ ձեր քայլերը կարող են բացասական անադառնալ մեր այդ գործընթացի վրա։ Միաժամանակ Թուրքագետը չի բացառում, այցը կարող է նաև դրական ազդեցություն ունենալ։ Թուրքական դիվանագիտությունը վերջին շրջանում մշտապես նշում է, թե հայկական կողմը նախաձեռնողականություն չի ցուցաբերում, պատասխան քայլերի չի գնում, եւ այս այցը լավ քայլ է, որպեսզի ցույց տանք հակառակը, որ հայկական կողմը ունի քաղաքական կամք եւ քայլեր է կատարում Թուրքիա հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Կարծել թե Էրդողանի նախագահության օրոք որևէ դրական տեղաշարժ կլինի հայ-թուրքական հարաբերություններում առնվազն միամտություն է։ Վարչապետ Էրդողանը նախագահ Էրդողանից ոչնչով չի տարբերվելու, պաշտոնների փոփոխությունները նրա հայացքների վրա չեն ազդի։ Շատ ավելի այսպես ասենք, վատ իրավիճակ է, երբ որ Ահմեդ Դավութոգլուն նշանակում է Թուրքիո վարչապետ։ Այս երկուսը հայտնի են որպես նեոոսմանիզմի տանդեմ, այս երկուսը հայտնի են իրենց հակահայկական և հակահայաստանյան հայտարարություններով։ Թե թուրքագետը և թե սոցիալ-դեմոկրատ հնչակած կուսակցության ատենապետը կասկած չունեն, Թուրքիան մեր երկրի հետ հարաբերությունների հիմքում շարունակելու է շահարկել Արցախի խնդիրը, իսկ դրանից կարելի է հստակ հետևություններ անել։ Արցախի հիմնահարցը առաջ կքաշեն այնքան, քանի դեռ վերջնականապես չեն ուզել անկեղծորեն բացել Հայաստանի հետ սահմանները։